Ունենք այդ տնդումները թվերի պակասը եւ իրատեսականությունը իրար հետ հարկացնում են, որ այ եթե մենք թվերը շատ դնենք, ինչ որ այդ ժամանակ անիրատեսականության մասին կարելի է խոսել։ Համաձայն եմ, թվերը քիչ են։ Գուցե այդպիսի հեշտակ չափանիշը չկա, քանի ֆիդբեք ունի, օրինակ ես ավելի կնախընտրեի, որ այդտեղ մի քիչ ավելի շատ թվային թիրախներ լինեն, բայց եղած թիրախները իրանք ամենաառանցքայիններից են, օրինակ համախառը ներքին արդյունքի աճը տարեկան առնվազն 5%, ինքն ամենակարևոր ուղղանշային ցուցանիշներից է, այնտեղ կա ներդրումների կշիռը հնայի մեջ, որը նույնպես կարևոր ցուցանիշ է, կա արտահանման կշիռը, եւ բացի դրանից մենք նախնական ծրագրից մնացած թվային թիրախներ ունենք, աղքատության կրճատում 10%-ային կետով եւ գործազրկության կրճատում 5%-ային կետով։ Այս ամբողջ համախումբը եթե նայում ենք, ինքը բավարար է, որպեսզի 5 տարի հետո հասարակությունը հասկանա, մենք մեր առաջեր դրած մտքերը կատարենք, թե չենք կատարել։ Բայց ամեն դեպքում ելեմ ուզում ասել, որ կառավարության ծրագրերի դերը, ինչպես հիմա այնպես էլ նախկինում, ոչ պետք է ներգնահատել, ոչ էլ պետք է գերակնահատել։ Մենք ունեցել ենք շատ լավ կառավարության ծրագրեր, դուք հիշեք, մենք ունեցել ենք նավահանգիստ կառուցելու վերաբերյալ ծրագրեր, բայց ունեցել ենք հետո այն, ինչ ունեցել ենք, այսինքն շատ բաներ ավելի շատ կախված են մեր աշխատանքից ու այդտեղ նշված դրույթների իրականում կատարումը։ Այսինքն սա տեսական հեղափոխություն անելու ծրագիր է, որ մեզ, որովհետև կառավարության իստի ժամանակ, երբ որ պետք է ծրագիր նուղարկվեր ազգային ժողով, վարչապետը հայտարարեց, որ սկիզբ է դրվում տնտեսական հեղափոխության։ Արդյոք սա տնտեսական հեղափոխության մեկնարկի ծրագիր է։ Եվ 5%-ով տնտեսական հեղափոխություն։ Առնվազն 5%-ով նախաշեշտ ենք, որովհետև դա ոչ թե մեր առավելագույն շերն է, այլ ստորի շերն է, այսինքն դա նվազագույնն է, ինչին մենք ձգտելու ենք, բացի դրանից մենք բազմիցս հայտարարել ենք, որ մեզ համար էականալումելու ոչ թե տնտեսական աճի մեխանիկական ցուցանիշը, այլ զարգացում, այսինքն հնարավորը մի րոպե այս հարցի վերջացնեմ քննելու։ Ինչ վերաբերում է հեղափոխական տնտեսական հեղափոխություն անելու ենք ու այս ծրագիրը որքանով է նպաստում, ամեն ինչ կախված է այնից, թե մենք ինչ ենք հասկանում տնտեսական հեղափոխություն ասելով։ Եթե մենք հասկանում ենք նոր ворակի տնտեսություն, նոր ворակի տնտեսական կառուցվածքներ առականություն, այս ծրագիրը ամբողջությամբ հնարավորություններ տալիս է, որ այդ ամեն ինչին մենք հասնենք, հա։ Իսկ ձեր գնահատում սովորաբար յուրաքանչյուր ծրագիր Պարտունյան ունեցել է որոշակի այդպես բնորոշիչ, այո, նախորդ իներցիոն ծրագիրը, ձեր գնահատում սա ինչպիսի ծրագիր է։ Այդ բնորոշիչները Ռուսանյանը սովորաբար տալիս են ծրագրողները, այդ քաղաքական գործիչները, դրա համար մենք եկեք ես առաջարկում եմ թողնենք, ես երևի ես երկու օրվա ընթացքում ենք ինքներս այդ ծրագրի համար լավագույն է բնորոշիչը կլսենք, բայց ինքը կարծիքով իրատեսական ծրագիր է, մի քիչ կարելի ասել զգուշավոր, որովհետև օրինակ իմ անձնական տեսակետն եմ ասում, կարելի է մի քիչ ավելի համարձակ բաների գնալ, բայց ունենք այն, ինչ ունենք։ Ինչու դա չի արվել։ Ու հույս ունեմ, որ այդ հարցերի պատասխանները վաղ կառավարության անդամներից ինքներս է կստանա։ Օրինակ Պարոն Թունյան, ինչ թվեր կուզեիք տեսնել ծրագրում, որ չի։ Ինչ համարձակ, ինչ որ քայլեր։ Որտեղ չի արտահայտվել։ Օրինակ ինձ համար այդ նույն տնտեսական աճի տիրախը կարող է շատ ավելի բարձր լինել, որովհետև եթե մենք ցանկանում ենք թրիչք, չեմ ասում, թրիչքը պետք է շատ ֆանտաստիկ լինի, բայց եթե մենք այդ մասին խոսում ենք ու սպասում ենք ձևով, որ 5% տնտեսական աճի ցուցանիշը, թե գուզի եթե ասենք առնվազն ինքը ամբողջությամբ չի արտահայտում այն սպասումները, որոնք կան,
բայց մյուս կողմից էլ են փոխվում, ավելի լավ է մենք թիրախանությունը ցածր դնենք, բայց հետո ավելին հասնենք, քան այս գլխից ինչ-որ ան իրատեսական շենք։ Բայց դա հանգամյա ծրագիր է եւ կարեւոր քաղաքական փաստաթուղթ է կառավարության գործնական համար, ինչ է կարթում։ Մտավախություն ունի կառավարությունը, որ չի կարողանա բարձր թվեր դնելով հասնել նպատակին, դրա համար է զգուշավոր։ Սովորաբար կառավարությունը գործելու առավելևս ֆինանսների նախարարությունը թվերի հարցում բավականին զգուշավոր են, այսինքն եթե իրեն գիտեն, որ ինչ-որ բան 90%-ով անգամ համոզված են, որ լինել մենք ավելի ցածր շեմ են դրանից վերցնում, ու ելեմ ասում եմ, եթե նշվում է առնվազն 5%, նշվում է մենք վերևի սահման մեր համար չեն դնում, ու ընդհանրապես այդ 5%-ը մեր համար նշաձող չի լինի։ Այսինքն դուք ավելի բարձր աճի պոտենցիալ տեսնում եք, որտեղ մեր մտածումն է, որ պոտենցիալից բավականին հետ են գացը, ցածր է գտնվում, ու բացի դրանից ես ցանկանում եմ, որպեսզի մենք շեշտը դնենք ոչ միայն աճի ցուցանիշի վրա, այլ աճի որակի վրա։ Հնարավոր է մենք ունենանք, ասենք, եկող տարի 10% աճ, բայց նայենք դե աճը ինչի հաշվին է եղել։ Եթե դա եղած կլինի, ասենք, բուկմեքերական ընկերությունների հաշվին, ինչպես այսօր կա, կամ ասենք առանձին համակարգչունաբերական 1-2 խոշոր ընկերությունների հաշվին, դա ավելի պատրաստ ցանկալի է, քան եթե մենք կարողանանք ինտերեսյան մեջ տարբեր ոլորտներ ներգրավելով այդ աճը դիվերսիֆիկացնել։ Արտունյան, ԹՀՏ-ի վրա հիմնվելով, ասես որպես վենասյումը, դա ճիշտ ուղղություն է զարգացնել դրսից։ ԹՀՏ-ն այս բոլորն է։ Ազգակարգական տեխնոլոգիաներ եւ բարձրը։ Այնտեղ չի նշվում, որ մենք մենակ հիմնվում ենք ազգակարգական տեխնոլոգիաների, ռոբոտիկայի ազգակարգական տեխնոլոգիաների կառավարության առաջնահերթություններից մեկն է։ Եթե մենք fixed main մի ոլորտի վրա ու ասենք որ նայեն այս ոլորտը զարգացնելով կարելի է հաջողության հասնել, մենք նշանակի մենք ինտերեսներս դատապարտումը ծախսում ենք։ Անտոնյան, եթե համեմատում եք հաշվառները, որ նախորդ կառավարությունների ոլորտ ծրագրերը եղել են ձեր ուշադրության կենտրոնում, համեմատական վերլուծություն վստահաբար անցկացրել եք, կարող եք ասել, որ սա ամենաիրատեսական ծրագիրն է, չգիտեմ, կամ ամենահիմնավոր, եթե կուզեք թվերը չի մնա, հա, ինչպես վերլուծությունը ինչ-որսին է համեմատության մեջ։ Ուրեմն, եթե ես հիմա ծրագիրը գնահատեմ նույն կերպ, ինչպես որ գնահատում էի 1 տարի առաջ կամ 2 տարի առաջ, ինչքան է ցանկանամ, դա իմ մոտ օբյեկտիվորը չի ստացվելու, որտեղ ես անկախ ինձնից արդեն կողմնակալ կարծիք, կողմնակալ հայացք ունեմ նայում դրան, ինձ թվում է ոչ շատ, ելեմ ասում, ոչ հեղափոխական է, ոչ էլ շատ հեղափոխական է։ Իրատեսական ծրագիր է, այդ ամբողջությամբ այդ ամեն ինչը հնարավոր է պատրել։ Այնպիսի բարձր ու անհավանական շեմեր չեն դրել, որ մենք դրանց չենք։ Ինչո՞վ է տարբերվում նախկինների ներկայացրած ծրագրերից այսպես ծրագրերից։ Մեծ հաշվով ոչ այդպիսի ձևակերպումների առմամբ մեծ բաներ չի տարբերվում։ Պանդուրյան, մի հարց է կապված կառուցվածքի հետ, դուք ճիշտ եք համարում գյուղնակարության նավորումը էկոնոմիկայի նախորդությունը, քանի որ գիտենք գյուղատնտեսությունը հնայի 15%-ն է ապահովում, արտանունների միասին 25%, այս պարագայում նման կարևոր ոլորտը առանձին չունենալ նախարարություն եւ միավորել մենք այլ մեկ, չի տուժի ծծս։ Եթե իմ անձնական կարծիքն եմ հաշվում, ես որպես տնտեսագետ սխալ եմ համարում գյուղատնտեսության նախարարությունը միասնալ պաշտպանության նախարարության, բայց ինչպիսի կառուցվածքը քննարկվի, ես համոզված եմ, որ միշտ կլինեն ինչ-որ տարաձայնություններ, որտեղ իդեալական այդպիսի օպտիմալ որոշում չկա, որտեղ բոլորը համաձայն են։ Կոնկրետ ձեր հարցին, ինչու են այդպես արել, չեմ կարող ասել, այսինքն իրենք իրենց հիմնավորումները երբ որ օրենքի նախագիծը կբերեն ազգային ժողով, կներկայացնեն այս հարցը դինային ժամանակակցության։ Իսկ կարծում եք ոլորտը հնարավոր է որ դուժի։ Ոչ թե ոլորտը կդուժի, զուտ իրենք իրենց գաղափարախոսությամբ, չգիտեմ, իմաստով դրան տարբեր բաներ են, այսինքն գյուղատնտեսությունը պետք է էկոնոմիկայի նախարարությանը չկրկնեն։